Անելյա ջան, գիտեմ, որ այսօր այն տեսարանն է, որ քծնունդն է իրականում, ոնց է կազմակերպված, գոհ ես ամեն ինչից, գեղեցիկ է արդյոք, նվերները դուրս եկել են, տորթը սրտովը տա դուրս եկավ տորթի միջից, ռիփին. Ճիշտ ասած, ես անհամբեր սպասում եմ այդ իրադարձությանը, որովհետև հատուկ ռիփի համար տորթ էինք պատվիրել, որ ինքը գեղեցիկ դեստով մեջից դուրս կա։ Հա, նվերները ձեռքը ու նվիրին, ես ուզում եմ ճիշտ ասած չկա։ Շնորհավ որ Անելյա ջան, մենք քո հետ ենք միշտ իմացիմ ենք։ Ես ուզում եմ առաջին հերթին իմ ծնողներին շնորհակալություն հայտնել, հա, ընդհանուր ադմինիստրատիվ անձնակազմին ես ուղակի։ Ռեք գնաց Բալկոնը բարձր է, Յարջան, բալկոնը բարձր է, իմ սերը քաղցր է, Յարջան, իմ սերը քաղցր է, բացի սիրուց իհարկե տրամադրությունս է բարձր, որովհետև հրաշալի են անցնում այսօրվա նկարահանումները, տրամադրությունս իրոք բարձր է, չեք պատկերացնի, չնայած ոչ չեք պատկերացնի, դիտում եք, չէ՞, ընդհանուր բեքսթեջը, դեկեք ես չերկարացնեմ, դուք շարունակեք դիտել, որպեսզի հասկանաք, թե ինչու է իրականում այսքան բարձր իմ տրամադրությունը։ Բալկոնը բարձր է, Յարջան, բալկոնը բարձր է։ Ոխո ջան, ողջույն։ Ոնց ես։ Լավ։ Ինչ տրամադրություն։ Լավ։ Հոգնած ես։ Լույս։ Ներկացնում եմ խաղացել։ Լույս։ Լավ է, հաջողված է։ Իսկ ինչ տրամադրությամբ ես եկել նկարահանման։ Միշտ լավ։ Հա։ Հա, որովհետև գիտեմ, որ լավ բան ենք անում, դրամը լավ։ Սրտովը տա սցենարը։ Լավն է լինելը։ Հավատան։ Հա։ Իսկ ներսում ինչ հարաբերություններ են։ Իրար միս ուտեոցի, ոտքի տակ քանդել, չգիտեմ, ինչ որ մեկը ուզում է, ինչ որ մեկը։ Առաջին նկարահանման օրն է, ես փորձեց նայում եմ, չէ՞, նկարահանվող դերասաններին։ Չեմ մտածում, որ դա։ Իսկ ամեն դեպքում դիմահարդարող ուզում է ինչ որ պարոն Դեղտրիկյանի ոտքի տակ քանդի, ինքը լինի պարոն Դեղտրիկյանի դերակատարը։ Մա չի կարող։ Չի կարող։ Չի կարող, որովհետև ամեն մարդ ու իր գործը անելի։ Ջան, հրաշք։ Քեզ հրաշալի ու հաջողված նկարահանում, Մխո ջան, պարոն Թումանյան։ Ես ձեզ մենակ թողեմ, դե դուք շփվեք ոնց որ։ Պատմությունը սկսվեց այստեղից եւ դրամաբանական է, որ կավարտվի նույնպես հենց այստեղ։ Այսօրվա նկարահանումները ավարտված են, ունեցել ենք հրաշալի նկարահանում, հաշվի չառնելով այն փաստը, որ գրեթե լուսաբաց է, բայց մենք հոգնած չենք, որովհետեւ արել ենք ամեն բան, որպեսզի դուք ունենաք հրաշալի բազմասերիանոց ֆիլմ։